Այսօրվա ամբողջ վիդեոյի ընթացքում Լիլիթի պատասխանը միայն լինելու է այո։ Իմ ցանկությունները նա կհավանի թե ոչ, դա կապ չունի։ Մեկը պետք է պատասխանի այո։ Վիդեոն ստացվել է անչափ հետաքրքիր, կդիտես մինչև վերջ։ Դե ինչ, բարի լույս, այսօր մենք սկսում ենք մեր հրաշալի օրը ձեզ հետ միասին, որտեվ այսօր Լիլիթը ինձ ասում է 24 ժամ այո։ Դու պատկերացնում ես, ինչ ես ասեմ, ինչ ես ցանկանամ, ինչ իղձ ես արտահայտեմ, ինքը ասելու է ինձ այո։ Եկեք փորձենք, աշխատում է challenge-ը, թե չէ։ Ասա։ Բարի լույս։ Բարի։ Լավ ես։ Շատ։ Այսօր հրաշք օր է։ Ուզում ես չէ կոֆե կազմակերպես իմ համար։ Այո։ Աշխատում է։ Դե գնա, գնա, կոֆե մի հատ։ Okay։ Այ քեզ բան, այո, ես ոնց եմ 24 ժամ իրան ասելու այո։ Կարող է ինքն ասում է, գնա ոտերս ջուր բեր, լվա։ Հո չեմ ասելու այո։ Կոֆեն կդնեմ։ Ընկերներ, եթե դուք ուզում եք, որ Արսենը ինձ ասի 24 ժամ այո, պետք է այս վիդեոյի տակ հավաքենք 8000 լայք։ Ու կտեսնեք Արսենը ինչ ծախսերի տակ է ընկնելու։ Խնդրում եմ, հավաքեք այդ 8000 լայքը։ Ձեզնից ինչ է գնում։ Լայքեք։ Ինձ էլ դնեմ գոնե։ Այո։ Ես իմ YouTube-յան ալիքում ունեմ 350 վիդեո ու այս վիդեոյի համար երազել եմ այդ 350 վիդեոյում։ Դնենք ջուրը եռա, նոր կոֆեն լսենք, որ վատը լինի։ Տա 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 տա։ Օ, բախես երկու հատ դրել։ Բա ինչ։ Ինչը քեզ։ Բա ինչ կոֆե։ Էդի կդնես ըստեղ։ Օ, շնորհակալություն։ Քաղցր է, չէ՞։ Այո։ Իսկ Լիլ ջան, չես ուզում դու այսօր մի քիչ առողջականիդ հետևես ու այդ կոֆե տանես թափես умывальнիկի մեջ։ Այո։ Քեզ պետք է կոֆե։ Այո։ Դե տար էդի թափի, բաժակն էլ լվա դիր ընդեղ։ Այո։ Դե գնա։ Հա, իրան էլ էր կոֆե դրե։ Ախր խի, խի, ինչի համար։ Չէր ուզում իմ հետ կոֆե խմել, ես չեմ հասկանում։ Կոֆե ենք պատերյա տալիս։ Դուք մենակ 8000 լայքը հավաքեք ու կտեսնեք էլի։ Դուք հավաքեք։ Բա մի հատ չիպսոն չլիներ։ Լիլիթ! Օй, լավ ա եկել ես։ Լարի, արի բան եմ ասում։ Գիտես սիրտս ինչ ա ուզում, մի հատ չիպսոն բեր ուտեմ։ Տունը չկա չիպս։ Տունը չկա։ Ավտոմեքենայիս մեջ կա։ Էլանտրայի մեջ։ Արսեն, դուրսը անձրև։ Անձրև էր դուրսը, Արսեն։ Ուզում ես չէ՞ իմ համար չիպս բերես։ Հա, քո համար կբերեմ։ Շնորհակալություն։ Ես սպասում եմ իմ չիպսոնին։ Խնդրեմ։ Մրսելու եմ, հիվանդանեմ, Արսենին սպանեմ։ Չիպսոն էր ուզել, բայց չէր ասել փակած։ Երկու։ Էս ինձ պահեմ, կիսատ չիպսն էլ կտամ Արսենին։ Էս թվերը որ հավաքես, 1-ից մինչև 9 PlayStation-ը, այդ ժամանակ ենք բերելու։ Օ, Բերել եմ չիպսոնը։ ապրես։ Բայց դու ինչ չէիր ասել, ես ինչ ձև բերեմ։ Բայց հիմա կարող ասեմ փագած բերես։ Կա էլ չիպսոն։ Հա, բայց կա 88 և Ծիրան սուպերմարկետների բոլոր մասնաճյուղերում, Լիլիթ ջան։ Իսկ Դավթաշենում Ծիրան երկու հատ կա, չէ՞։ Այո։ Չես ուզում, չէ՞ ուտես։ Չես ուզում, Այո։ չէ՞ ուտես։ Արա մի տար։ Լիլիթ։ Լիլիթ։ Հա։ Հələ արի։ Արի, արի, լավ բան եմ ասում։ Արի նստի, արի նստի։ Ասում այո։ Անպայման, որովհետև էսի մեր ապագայի համար է։ Դու հիշում ես, չէ՞, որ ես շուտվանից հետաքրքրված եմ կրիպտո առույթով, կրիպտոյով, բայց գլուխ չէի հանում։ Հիմա շանս կա։ Կներես։ Պրոստը պետք է ասես այո, որ ես կանամ այդ շանսը ձեռքից վար չթողեմ։ Այո։ Ուրեմն լսի, այն մարդկանց համար, ովքեր հետաքրքրված են կրիպտոյով, կրիպտո արժույթով, ուզում են սովորեն, դե ես գիտես, որ ուզում եմ սովորեմ, համ էլ դրա հետ մեկտեղ գումար աշխատեն, Crypto Hustle Club-ը այդ հնարավորությունը տալիս է։ Լսի, Լիքը մարդ ամեն օր հարյուրավոր, դաժե հազարավոր դոլարներով գումար են աշխատում, ընդամենը մասնակցելով կրիպտո նախագծերին, բայց շատերը իմ նման դրա մասին չգիտեն։ Ու դրա համար կա Crypto Hustle Club-ը։ Նայ, այն փակ ակումբ է, որի մասնագետները պատրաստ են քայլ առ քայլ սովորեցնել, թե ինչպես մասնակցել կրիպտո նախագծերին ու ինչպես գումար աշխատել առանց ներդրման։ Բացի կրիպտո նախագծերից, ալիքում նաև կծանոթանաս ամբողջ կրիպտո աշխարհի հետ և կկարողանաս օգտվել նրա բոլոր հնարավորություններից։ Հա, հասկացա, ինձանից ինչ ես ուզում։ Ալիքի մուտքի արժեքը ընդամենը 2000 դրամ է։ Կարանք վճարենք համ քարտով, համ էլ կրիպտո արժույթով։ Ինչքան։ Կվճարես։ Ինչքան։ 2000 դրամ։ Այո։ Շնորհակալություն։ Տելեգրամյան ալիքի հղումը գտնվում է նկարագրությունների բաժնում։ Գիտես հիմա ինչ եմ առաջարկում։ Ես ցանկանում եմ, որ դու իմ համար երգես։ Ինչ երգ։ Երգ։ Ընկնելուց հետո պիտի ոտքի կանգնել կարանանք, հաղթանակը մենակ մեկն է, կռվել ընտանիքով ու թե թշնամի մոտենա, հանենք կալաշնիկով։ Հերիքա, հերիքա Լիլիթ, ապրես շատ, շնորհակալություն։ Այս ավտոյի բանալիները իջի, ավտոն տաքացրա, որ գամ ու շարժվենք։ Արս, լավ էլի։ Իջի։ Այո։ Ապրես, ապրես։ Այ, խելացի մարդ, խելացի մարդ։ Давай։ Ավտոյից վրա թազա ռեժիմ եմ դրել։ Առավոտը զարթնում եմ, խոդ եմ տալի, ինքը իրան տաքանում, այլ չեմ իջնում։ Այս մի օրն է իհարկե, բայց դե իմ։ Ոնց եմ տաքացրել, լավ։ Աղջիկ ջան, կարող է դուրս գաս, դուռը բացես։ Ինչի դուռս բացի, հա, շնորհակալություն։ Շատ պետք է սպասեմ, ես չեմ հասկանում։ Մերսի, կփակես։ Չարցեց արա։ Ապրես, ապրես։ Հələ ժամը 3:33 է։ Օրը մեր դեմն է։ Լիլ, ասում եմ անձրև է, բայց ավտոն ահավոր ցեխոտ է։ Չարժի մի հատ մտնել մոյկա, ավտոն կլվանաս, համ կմաքրվի ոնց որ, համ էլ կմաքրվի ոնց որ, հə? Այո։ Հիմա գտնենք մի հատ մոյկա, որտեղ լիքը մարդ կա։ Խայտառակ ես։ Չէ, որտեղ լիքը մարդ կա, որոնք չեն նայում, թե դու ինչ ես անում։ Դու չէ, ինչ եմ ուզում ասեմ։ Այո։ Դու կյանքում կարշեր պայել ես։ Գիտես ինչ հզոր ջուր ա գալի։ Դե դե ես էլ չեմ էլ իջնում։ Բայ։ Աշխատում է։ Բա փրփուրը ո՞րն է։ Տեսա դաշտս փակեց։ Բայց ավելի շատ պատերն ա լվում, քան ավտոս։ Հայր ջան, հենց հիմա դուք ժամանակ ունեք, գիտեք ինչի։ Բաժանորդագրվելու։ Հենց հիմա իջեք ներքև, բաժանորդագրվեք ալիքին, որտեվ մեր ալիքը արդեն ունի 303 հազար բաժանորդ։ Թույն ցուցանիշ է մեզ համար։ Ուղղակի աճում ենք։ Ձեր բաժանորդագրվելուց ա, որ մենք սենց թույն վիդեոներ ենք նկարում ամեն կիրակի։ Արա երդում եմ կարշեր չի կարող անի։ Ծխվում է, բարձրանում է վերև։ Ձեռներդ վեր կկրակեմ։ Գնացինք։ Գնացինք, հա, բայց դուրս եկա։ Պրծել ես, ապրես, այնց հետո դու կլվաս, հա, անպայման։ Քեզնից տենց մի 20-30 մետր էն կողմ կանգ առնա։ Չես ուզում այսօր ավտոբուսով շարժվես։ Չես ուզում։ Ասա հա, ուրախ ես չէ՞ որ ավտոբուսով ես գնալու։ Դե ես կգնամ, ընդ ձեզ կսպասեմ մինչև դուք գաք։ Պակա։ Նորմալ է, որ իմ ընկերը կարա ինձ իջացնի կանգառում, ասի գնա։ Եկա մեր ավտոբուսը։ Արա երդում եմ իրան գնացել են կանգառում, չեմ, բայց ես չգիտեմ ինչով են գնացել։ Իմ հեռախոսանջատով ես ավտոյից մեծ զայդշտիկ չունեմ։ Ոնց հասկանամ, ոնց են գնում, ուր են գնում, ինչ են անում։ Էսեն, էսեն։ Ասենք ուրիշ բան ունես անելու։ Այդ նորմալ է, որ ավտոբուսի մեջ մեկը հետ էր տալիս վրես։ Տվեց թե չէ։ Կարևորը չի տվել։ Եկեք։ Հարմար էր։ Ցուրտ է։ Արի։ Ես ինչ ուրախ եմ, չգիտեի իրան ինչ ա սպասվում։ Ծաղիկներս առ այդքանից հետո։ Լիքը, լիքը, բացի։ Ծաղիկներ։ Ես սենց թույլ տեղ կդնեմ քո ծաղիկը։ Թդում։ Էս էլ քո ծաղիկները։ Չեմ հասկանում, չես ուզում բագաժնիկում այսօր անցկացնես քո օրը։ Դավայ, անցար։ Անցի։ Ցխեք։ Հարմար է։ Լիլիթ, պատրաստ ես արկածների։ Ահա։ Շատ լավ է։ Համել ընկերներ, դուք շուտ մորից չէիք եղել մեր նոր մեքենայում։ Կարոտել եք։ Տեսեք, ստեղ չխոլներ ենք ավելացրել։ Բա։ Ժողովուրդ, ուղղակի օգնեք ինձ, որ մենք հասնենք ընդամենը 8000 լայք։ Կտեսնեք Արսենին ինչեր է սպասվելու։ Կներեք, ինչեր ա սպասվելու։ Ես լսում։ Դու լսում ա։ Իմ ընկերների հետ խոսում եմ։ Այս ավտոն որ ձեն չունի, քո ձենը լավ պարզ լսվում ա։ Արսեն!